Հավանաբար Քոչարյանի իշխանության օրոք նրանք կարողացել են անել այն, ինչ որ ուզել են, եւ հայ ժողովրդին հաշվետու չեն եղել իրենց քայլերի մեջ։ Միահեծան են եղել, բայց հիմա իրենք կանգնած են խնդրի առջև, որովհետև իրենք ստիպված են հաշվետվություն տալ ժողովրդի իրենց անցած ճանապարհի համար, իրենց ասածների համար, իրենց նաև չասածների համար, գիտեք, միայն մենք խոսում ենք իրենց ասածների, բայց գիտեք, որքան բան իրենք չեն ասել եւ չեն արել, որ պիտի անեին, որ կոչված էր հայ ժողովրդին հոգեվոր կյանք տալու համար, կոչված էր Քրիստոսին ծառայելու համար եւ ժողովրդին ավելի քրիստոնյա դարձնելու համար, բայց չեն արել։ Ինչու, Տեր Թադե, ամեն դեպքում էլի գալիս ենք, հանգում ենք նույն տեղը։ Ինչու չեն արել։ Չեն հավատացել։ Հավանաբար չեն հավատացել այդ մարդիկ Քրիստոսին։ Չեմ կարող ասել, դա միայն պիտի անի մարդ, որ այս ժողովրդի հետ կապ չունի, այս ազգի հետ կապ չունի։ Նա միայն այդպիսի մարդը կարող է անել այդպես։